Հայաստանի հերիական համայնքում կան հանրապետականներ եւ ոչ միայն։ Ես Բարգավաճ Հայաստան, ես беспартийные люди, которые уже сыты от всех партийных деяний. Հրեական համայնքում ընդդիմադիր կոնգրեսականներ չկան, Տիկին Վարժապետյանը չգիտի թե ինչու, ինքն էլ կուսակցական չէ։ По своей натуре, по своей деятельности, конечно, я сионистка. Ինչով է նժդեհականությունը գրավել Հայաստանում ապրող հրեաներին, Տիկին Վարժապետյանը չի կարող ասել։ Меня тоже очень удовлетворяет сегодняшнее положение и действия республиканцев. Նույնիսկ Բարգավաճ Հայաստանի որոշ գործողություններ են դուր գալիս Տիկին Վարժապետյանին, ԲՀԿ-ն շատ բան է անում, որոնք հրեականոչ սրտով են։ Ինքը 42 տարի է ինչ ապրում է Հայաստանում եւ իրերի վիճակն ընդունում է այնպես, ինչպես կա։ Я не вижу угрозы ни с какой стороны։ Նույնիսկ դաշնակցականների կողմից հայկական հրեաները վտանգ չեն ազգում, թե պետք է Տիկին Վարժապետյանը հաճախ է լսել, որ նրանք չեն սիրում հրեաներին։ Ինքը դաշնակցական ընկերներ ունի, անձամբ կարծում է, որ ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչները չպետք է կուսակցական լինեն։ И меняется власть, меняется руководство. Меняются приоритеты партийные. Մի բան Տիկին Վարժապետյանը հաստատ կարող է ասել, բոլոր հրեաներն ակտիվորեն մասնակցում են Հայաստանի ընտրություններին։ Մհեր Աշակյան, Հովսեփ Հովսեփյան, IPF.